2018 թվականի ապրիլի 9-ից ամբողջ ծավալով գործողության մեջ մտավ այսօրվա գործող Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Ըստ էության այդ Սահմանադրությունը փոխեց պետական ինստիտուտների կարգավիճակը և էությունը։ Համակարգաստեղծ ինստիտուտ Հայաստանի Հանրապետությունում դարձավ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, որը ցավոք սրտի ըստ իմ գնահատականների առնվազն գոնե մինչև այս գումարման պահը այդ իր հիմնական գործառույթը չի կատարել տարբեր պատճառներով, որովհետև ըստ էության շատերի մոտ կա տպավորություն, այդ թվում ցավոք սրտի այս մի քանի օրվա ընթացքում ես լսեցի այդ գնահատականները նաև դահլիճում նստած պատգամավորներից, որ ազգային ժողովի հիմնական գործառույթը այսօրվա կարգավիճակով օրենքներ ընդունելն է, միայն։ Ոչ, 88-րդ հոդվածի առաջի կետը, որտեղ գրված է գործառույթների մասին, ազգային ժողովը ժողովրդի ներկայացչական մարմինն է, այսինքն նա առաջի հերթին քաղաքական մարմին է, որտեղ տեղի են ունենում քաղաքական դիսկուրսներ, քաղաքական հարցերի քննարկումներ եւ այլն։ Երկրորդ կարևորագույն գործառույթը օրենսդրականից հետո դա վերահսկողական գործառույթն է ազգային ժողովի։ Ես ինձ թույլ տվեցի այս մի քանի օրվա ընթացքում ուսումնասիրել, ինչպես ենք մենք կարողացել վերահսկողական ավանդույթներ ձևավորել, այդ թվում նաև 2018 թվականից հետո, եւ ցավոք սրտի չեմ կարող ասել, որ մենք մեր պետական համակարգում վերջի 3 տարիների ընթացքում ունեցել ենք արդյունավետ խորհրդարանական վերահսկողական կայացած ավանդույթներ։ Նայեք, ըստ կանոնակարգի ազգային ժողովում տարբեր կառույցներ, մարմիններ իրավունք ունեն անցկացնելու խորհրդարանական լսումներ։ Դրանց թիվը առնվազն 11 հանձնաժողով պլյուս 3 ֆրակցիաներ 14-ն է։ Եթե հաշվի առնենք, որ ըստ նստաշրջանի մեկական կարային անեին, ֆրակցիաներին այդպիսի հնարավորություն է տրված, ապա տարեկան առնվազն 28 խորհրդարանական լսումներ պետք է տեղի ունեցած լինեին, իսկ այն ինչ որ իմ ձեռքի տակ կա, այս տարիների ընթացքում տեղի է ունեցել ընդամենը 21-70-ի փոխարեն։ Հարցապնդումների ինստիտուտը իրականացվել է ընդամենը 2 անգամ, 7-րդ գումարման ազգային ժողովի ընթացքում։ Քննիչ կամ ժամանակավոր հանձնաժողով ձևավորման ավանդույթը, չխորանամ, դուք ինքներդ գիտեք, քանի քննիչ հանձնաժողով է ստեղծվել եւ արդյունքը ինչ է եղել, կամ եղել է կամ չի եղել։ Ես չեմ ուզում հիմա դրան գնահատականներ տամ։ Ինչ եմ ես սա ասում, որովհետեւ կա նաեւ թույլ կարծիք, որ խորհրդարանական վերահսկողության գործառույթը դա ընդդիմության գործառույթն է։ Ոչ։ Խորհրդարանական գործառույթը դա ողջ խորհրդարանի գործառույթն է, այդ թվում մեծամասնության, որը առաջի հերթին պետք է վերահսկի իր իսկ ձևավորած գործադիր իշխանությանը այս տրված լծակներով, ինչը ցավոք սրտի վերջի 7-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքների ժամանակ մենք ականատեսը չենք եղել։ Ինչ եմ ես այս ամենի մասին ասում, որովհետև վերջի տարիների, այդ թվում նաև նախորդ գումարման ազգային ժողովի աշխատանքների ավանդույթով հիմնական ինստիտուտը, որ գործել է ազգային ժողովում, ըստ էության աշխատանքային ինստիտուտը եղել են հանձնաժողովները, որտեղ քննարկվել են հարցերը, հիմնականում օրենսդրական նախաձեռնություններ, բայց որոնք նույնպես ցավոք սրտի լիարժեք չեն իրականացրել իրանց վերահսկողական գործառույթները։ Այսինքն ես չեմ հիշում, որպեսզի հանձնաժողովները միգուցե կարող է եղել են փակ հանդիպումներ, որոնք չեն հրապարակվել կամ չեն լուսաբանվել, բայց որ նախարարները գան եւ հաշվետու լինեն կատարածի եւ չկատարածի համար, կամ ինչ որ կոնկրետ ռեֆորմներ քննարկվի ըստ էության եւ այլն հանձնաժողովներում, կամ այլ ինչ որ գործառույթներ։ Հիմա, քանի որ ըստ էության ավանդույթի ուժով մեզ մոտ հիմնական աշխատող մարմինը դա հանձնաժողովն է, եւ ես հույսով եմ, որ մենք 8-րդ գումարման ազգային ժողովում կփոխենք այդ ավանդույթը, այսինքն այնուամենայնիվ ականատեսը կլինենք բազմաթիվ խորհրդարանական լսումների, հարցապնդումների
չգիտեմ, սահմանադրական դատական դիմումների, ժամանակավոր հանձնաժողովներ ձևավորելու եւ այլն, եւ ես կոչ եմ անում, որ դա ոչ միայն ընդդիմությունը օգտվի այդ իրավունքներից, այլ որպեսի ազգային ժողովը լիարժեք դառնա համակարգաստեղծ ինստիտուտ առաջնային մանդատով օժտված, ապա նաև մեծամասնությունը օգտվի այդ հնարավորություններից։ Նայեք, ես օրինակ այսօրվա քննարկող հարցերում տեսնում եմ մեծ իներցիա։ Ինչ իմաստով։ Մենք ժամանակի ընթացքում ձևավորվել են այդ հանձնաժողովները եւ այդ իներցիայով գնում ենք առաջ։ Օրինակ, հաշվի առնելով, ես չեմ կարող ասել, որ ես ամենամեծ մասնագետն եմ խորհրդանական մշակույթի եւ այլն, կամ այդ հարցերի, բայց ես մի փոքր կփոխեի մոտեցումը խորհրդանական հանձնաժողովների ձևավորման։ 12 խորհրդանական հանձնաժողովներից, օրինակ, կֆիքսեի, որ 8-ը կարող են լինել այսպես կոչված ֆունկցիոնալ մշտական պետական գործառույթները սպասարկող, 4-5-ն էլ կարող են լինեն ռազմավարական, կապված երկրի զարգացման առաջիկա խնդիրներից եւ հեռանկարներից։ Օրինակ, նմանատիպ ռազմավարական հանձնաժողովների շարքին ես կդասեի կրթության, գիտության եւ նորարարության հանձնաժողովը, որպեսզի առաջիկա 5-6 տարիներին կամ 10 տարիներին մեր պետությունը զբաղվի այս ոլորտով։ Օրինակ, նմանատիպ ռազմավարական հանձնաժողովների շարքին ես կդասեի զինված ուժերի, ռազմաարդյունաբերական համալիրի եւ վետերանների հիմնախնդիրների հանձնաժողովը։ Նմանատիպ ռազմավարական հանձնաժողովի դասին ես կտանեի, օրինակ, ժողովրդագրության, բնակչության թվի եւ հայրենադարձության հիմնախնդիրների հանձնաժողովը։ Նմանատիպ հանձնաժողովի մեջ, հանձնաժողովների շարքում առաջի տեղը ես կդնեի եւ կստեղծեի Արցախի հարցերով հանձնաժողովը։ Ինչու՞։ Որովհետև այս 8-րդ գումարման հանձնաժողովը, ազգային ժողովը, ուզենանք թե չուզենանք, ուղղակի ծնունդն է այն ողբերգության, որ տեղի ունեցել Արցախում անցած տարի 44 օրյա պատերազմի արդյունքներով։ Ուզենանք չուզենանք, այս 8-րդ գումարման հանձնաժողովի ուսերին է մնալու այն հանգամանքը, Արցախը այնուամենայնիվ լինելու է անկախ եւ հայկական, թե ոչ։ Եվ մի բան էլ, մենք տարբեր ռակուրսներով ենք այսօր Արցախի հարցը քննարկում, բայց եկեք արձանագրենք մի հանգամանք։ Մենք կարող ենք տարբեր ծրագրեր իրականացնել Արցախում, սոցիալական, տնտեսական, ենթակառուցվածքային։ Արցախի հարցը 88 թվականից մինչև այսօր ոնց եղել է քաղաքական, այդպես էլ մնացել է։ Հիմքում ազգերի կողմնորոշման, ինքնորոշման իրավունքն է, որը մինչև այսօր չի իրացվել։ Եվ այդ իրավունքի իրացման այսօր աշխարհում տարբեր ձևեր ու ձևաչափեր կան։ Եվ այդ իրավունքի իրացման ընթացքին աշխարհում այսօր անմիջական մասնակցություն են ունեցում խորհրդարանները, խորհրդարանական վերահսկողության ձևով։ Այն ինչ որ ես ասացի, որ մեր մոտ ցավոք սրտի դեռևս չի ձևավորվել խորհրդարանական վերահսկողական լիարժեք ինստիտուտները եւ միայն աշխատունակ ինստիտուտը դա հանձնաժողովն է, լրացուցիչ մեկ անգամ գալիս է ապացուցելու այն, որ մենք պետք է ստեղծենք այս հանձնաժողովը, որպեսզի կարողանանք այն հիմնական խնդիրը, որը այսօր այնուամենայնիվ քաղաքական չի լուծվել, շարունակում է մնալ, կարողանանք պահել առաջնային մանդատ ունեցող պետական ինստիտուտի ներքո։ Նայեք, Արցախի հարցում բանակցությունները արդեն չեն կարող լինեն այն ձևաչափով, ինչ որ եղել են մինչև 2020 թվականի 44-օրյա պատերազմը։ Հանրային վերահսկողությունը, հանրային ուշադրությունը այս խնդիրներին բազմապատկվել է։ Տարբեր մեխանիզմներ եւ տարբեր ձևաչափեր են ստացվել։ Եվ եթե այս ամեն ինչի մեջ խորհրդարանը մի կողմ է քաշվելու տարբեր ինչ որ անհասկանալի պարզաբանումներով, դա պարզապես, ասենց ասեմ, անհասկանալի է մի քիչ լինելու։ Ես հասկանում եմ, որ նմանատիպ հանձնաժողովի ստեղծումը դա գլխացավանք է գործադիր իշխանության համար իր բանակցությունները վարելու ապագայում։ Բայց եկեք արձանագրենք, որ դա չպետք է լինի գլխացավանք ողջ հայության համար, որովհետև այդ հանձնաժողովը պատասխանատվություն է ստանձնելու ոչ միայն գործադիրի ու այս խորհրդարանում
ներկայացված պատգամավորների, այլ բոլոր 10 միլիոն հայերի առջև։ Շնորհակալություն։